Viva-ն գործարկել է երկրի առաջին և միակ 5G+ ցանցը, այն հասանելի դարձնելով Երևանում և Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի քաղաքներում։ Մինչև տարեվերջ ընկերությունը նախատեսում է 5G+-ով ծածկել Հայաստանի բոլոր քաղաքները, ինչպես նաև գյուղական համայնքները։ 5G+-ը նոր սերնդի բջջային տեխնոլոգիա է, որը ապահովում է ավելի բարձր արագություն, նվազագույն հապաղում և միաժամանակ զգալիորեն ավելի մեծ թվով սարքերի աշխատանք։ 5G+-ը ճանապարհ է բացում արհեստական բանականությամբ աշխատող ավելի բարդ լուծումների՝ IoT-ի լայնածավալ ներդրման, տվյալների իրական ժամանակում մշակման, ինչպես նաև վիրտուալ, լրացված և խառը իրականության վրա հիմնված նոր փորձառությունների համար։ Ի դեպ, բոլոր նրանք, ովքեր 2026 թվականի հուլիսի 14-ից օգոստոսի 14-ը ներառյալ 5G+ ցանցի հասանելիություն ունեցող քաղաքների և գյուղերի սպասարկման կենտրոններում կդառնան Viva-ի բաժանորդ, կստանան նվեր 50 գիգաբայթ ինտերնետ փաթեթ։ Мы уверены, что 5G станет важным Ակնկալում ենք, որ 5G+-ի ներդրման դրական ազդեցությունը կարտահայտվի ինչպես անհատ բաժանորդներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացմամբ, այնպես էլ տնտեսության տարբեր ճյուղերի թվային վերափոխմամբ։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ բեռնափոխադրման, մանրածախ առևտրի, արտադրության և խելացի քաղաքային միջավայրում գործող կազմակերպությունները կարող են զգալիորեն բարելավել իրենց գործառնական արդյունավետությունը՝ ներդնելով IoT-ի, արհեստական բանականության, ռոբոտաշինության, թվային կրկնօրինակների և ինքնավար տրանսպորտի լուծումներ։ Մենք վստահ ենք, որ 5G+-ը դառնալու է Հայաստանի թվային վերափոխման հաջորդ փուլի հիմնական շարժիչ ուժը։ Համաշխարհային փորձը ցույց է տվել, որ 5G+-ի ներդրումը խթանում է տնտեսական աճը, բարձրացնում երկրների մրցունակությունը և արագացնում թվային էկոհամակարգերի զարգացումը։ Այս ռազմավարությամբ առաջնորդվելով՝ Viva-ն իրականացրել է Հայաստանի պատմության մեջ ամենամեծ ռադիոսպեկտրի ռեսուրսների ձեռքբերմանը։ 5G-ի համար հատկացված ռադիոհաճախականությունների օգտագործման թույլտվության ստացումը ստեղծել է անհրաժեշտ հիմք Standalone 5G+ ցանցի ներդրման և հաջորդ սերնդի թվային ծառայությունների ու լուծումների զարգացման համար։ Երևանում 5G+ ցանցի ներդրումը իրականացվել է Nokia-ի, իսկ մարզերի քաղաքներում Ericsson-ի տեխնոլոգիական աջակցության և լուծումների շնորհիվ։ Ակնկալվում է, որ 5G, 5G+-ի, IoT-ի և արհեստական բանականության համատեղ կիրառումը ամենամեծ տնտեսական ազդեցությունը կլինի արդյունաբերական ռոբոտաշինության, խելացի արտադրության և կանխատեսող տեխնիկական սպասարկման, խելացի գյուղատնտեսության, ջրային ռեսուրսների խելացի կառավարման, խելացի քաղաքների, թվային երկվորյակների ուղղություններում։ Ամենին զուգահեռ Viva-ին շնորհվել է նաև Speedtest մրցանակը։ Մեծ հաճույքով Viva-ին ենք շնորհում Speedtest մրցանակը՝ որպես Հայաստանում 2026 թվականի առաջին կիսամյակում ամենաարագ բջջային ցանց ունեցող ընկերություն։ Viva-ի հանձնառությունը նորարարությանը և կապի ծառայությունների գերազանց որակին լիովին արտացոլվում է նրանց ապահոված տպավորիչ արագություններում և հուսալի ցանցում, և Ookla-ն հպարտությամբ է նշում նրանց հաջողությունը։ 5G-ն նոր հնարավորություն կտա կիրառել արհեստական բանականությամբ աշխատող խելացի ծառայություններ՝ իրական ժամանակում խոսքի թարգմանությամբ զանգերից մինչև ամպային սմարթֆոններ։ Այն կնպաստի նաև ինքնավար տրանսպորտի, հեռաբժշկության, խելացի արտադրության և թվային տնտեսության զարգացմանը։ Դավիթ Թադևոսյան, Տիգրան Հունանյան, Ժամը լրատվական։